Բարի գեսոր, հարգելի ագնտիրներ եւ ունգնտիրներ, ինչպես ամեն երեքշաբթի գեսորին այսօր նաեւ ցեզի հետ են հրադաբորակարգ հայդակրով։ Այսօր մեր հյուրը Հայաստանեն է եւ Հոյիտա բյուրոյի երիտասարդական կրասենյակի պատասխանատու Արշակ Մեսրոբյանն է, որն հետ պիտի զրուցենք գեցվածքներուն, դիմակրաված մարդահրավերներուն եւ այն բոլոր ծրագիրներուն, որոնք կարնչվին Արցախի հետ։ Գիտենք, որ Արցախ այսօր օր հաստական բահեր գաբրի, ճակատագրական օրեր են բոլորիս համար։ Տեսնենք, թե տաշնակցական երիտասարդությունը Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի մեջ ինչպես կհագաստե այս բոլորին։ Բարևենք մեր հյուրը եւ անցնենք մեր զրույցին։ Բարև Արշակ։ Բարև, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո։ Արշակ, ինչպես ասի, Արցախ այսօր օր հաստական օրեր գաբրի, թեմ հանդիման կգտնվի լինելու եւ չլինելու այս ծանր եւ դժվար ընդրանքին։ Տաշնակցական երիտասարդությունը ինչպես կհագաստե այս բոլորին։ Շատ բարձ, բայց միևնույն ժամանակ շատ լայն հարց տվիք, որովհետեւ մեր աշխարհանքային զավալը բավական բազմազան է բնույթով աշխատանքներում։ Այո, նախ խոսենք ընդհանուր գիծերու մեջ, վերջը գանցնենք զմարմասություններում։ Սիրո, նախքան, բայց ում հարցին պատասխանելը ուզեմ Հագիր Ժնայև ներգրավեցնեմ կրասենյակի թերը եւ գործառույթները, որ մեր ագնտիրներում եւ ունգնտիրներում որոշակով հստակ լա, թե չիմացողներն ընդ կրասենյակ ինչով սպաղի ընդհանրապես։ Ուրեմն բյուրոյի երիտասարդական կրասենյակ հանդիսանա տաշնակցության հիմնական երիտասարդական գծով գործատիր կրասենյակը, որը համագարկի աշխարհասփյուռ երիտասարդական ուսանողական եւ պատանեկան միությունով աշխատանքներ։ Հստակ Հագիրջ, ատկե անտին, ուրեմն Արցախի գծով եթե մեր աշխատանքներու մասին մի խոսին, ճիշտ գլա նախ եւ առաջ ճշտենք մեր նպատակը Արցախի հարցում, որովհետեւ հիմա գտեսնենք աչեն ցախեն շատ նախաձեռնություններ, որ Արցախի համար եւ Արցախի իր աջակցություն շատ բարի եւ ողջունելի է, բայց նպատակը ինչ է, որում մենք ուզենք որ հասնի Արցախի գծով գաժանգետ եւ հերանգարային իմաստով, երկուքը պետք է ճշտենք։ Ուրեմն այս գծով մեր նպատակը, ընդհանուր նպատակը, որ մենք ունենք Արցախի աշխարհին ուտյունը վերականգնենք, Արցախի շուրջ մենք պետք է այդ համախմբումը ներասկային համախմբումը նաև բաղկացնենք։ Իսկ համախմբում գտնելը Լաս Շրջանին շատ հաջող ձեզված նյութ մնա, որովհետև կոչյան մենք համախմբման այդքան իրական աշխատանքի ականատես կգտնենք չլար, բայց այո, չենք լար։ Հիմա համախմբման խորքին մեջ համախմբումը գենթադրել լուրջ գազմագերբական աշխատանք նաև, այսինքն գազմագերբում ինչ որ օրագարկի շուրջ, համախմբում օրագարկի շուրջ, համախմբում ձևավորեն օրագարկի շուրջ, եւ այս բարակային Արցախի շուրջ պետք է ունենանք նաեւ այդ օրագարկը հստակ աշխատանքային պատետով, թե ներասկային համախմբումը ինչ աշխատանքներ գենթադրի Արցախի համար, Արցախի ինքնաբաստ եւ այլն, որ ավելի հստակ մենք կգնանք Արցախին հասնել, Արցախին աջակցել իրական իմաստներով, եւ անշուշտ հիմնական նպատակներ են գլա Արցախի ինքնորոշման ճանաչումը, իրավական ժամով նաեւ ի վերջո հասնել անկախության ճանաչումը, միջազգային ճանաչումը, ադիտը հերագար նպատակն է։ Իսկ քալով հստակ գործերում, հստակ աշխատանք, թե այսօրվա դրության Հոյիտա երիտասարդականի աշխարհասփյուռ ցանցը ինչ աշխատանքների մեջ լծված է, գրնամ, եթե Հագիրջ աշնել նախ ժամանակացույցի իմաստով երկու հանգրվաններ, այսօրվա ժամանակացույց, թե շրջափակման ընթացքին մեր երիտասարդները ինչով զբաղվին, ինչ աշխատանքներում մեջ լծված են, եւ շրջափակում են յետք ինչով պիտի զբաղվին, ինչով պետք է զբաղվին։ Շրջափակումը կազմել են յետք։ Այո, այո, դասեցնել են յետք, կազմել են յետք, ինչով պետք է զբաղվին։
Որովհետև ինքը այս սատրանքները, որ եւ ահաբեկչական գործողությունները, որ Ադրբեջանը գտիմե, որ ինքը գասեցումով չի ավարտի, ցավոք սրտի մենք պետք է իրավաշտն ունենանք ավարտին եւ հիմա գնե ծրակրենք, թե մենք ինչ աշխարհներ պետք է ունենք, նաեւ շրջապագում են յետք, այսինքն գասեցում են յետք։ Ուրեմն այսօրվա դրությամբ շրջապագման ժամանակ Տաշնակցյան երիտասարդականը աշխարհով մեկ սպասի երեք հիմնական ուղղությունների մեջ աշխատանքներ իրականացել։ Այո։ Առաջինը կարոշչական եւ դեպայքարի մեջ ամիջական օրեն միջամուխ խլալու ստեղակությունը գանխելու հստակ ուղերձներ հնչեցնելու երկու մակարդակներում։ Նորեն հիշեցնեմ, ներասկային մակարդակի վրա եւ միջազգային մակարդակի վրա։ Միջազգային մասնակի չէ։ Այսինքն դեգատվական դաշտը մակրազդել եւ հստակ ուղղորդել հայ երիտասարդության, համայն հայության առհասարակ, որ այս է մեր նպատակը, այսօրվա դրությամբ, այս է իրավիճակը, գացությունը, գարկավիճակը եւ այլն եւ այլն։ Այդ աշխատանքը մշտական բնույթ կգրե, նաև վերջերս վրա կարոզարշավները սկսած ենք մեր Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ, եթե տեսած եք, մեր ընկերները Արցախ Lives Matter այս սլոգանով սկսած են լայնամասշտաբ կարոզարշավ։ Այսի կարոզարշավ բնույթի աշխատանքներն են։ Երկրորդ արդակին հարաբերական աշխատանքները, որ քիչ առաջ է ագնարկում դվի միջազգային բնույթի, միջազգային արդյունքի։ Ուրեմն հարաբերական աշխատանքներն ալ կփաժնվին երկու ենթաճյուղերում։ Վարդին բագան, այսինքն յուրաքանչյուր միություն իր երկրի մեջ ունի հարաբերական աշխատանք, որ պետք է իրականացնի։ Հնարավոր է երիտասարդական մակարդակի վրա, այսինքն հարաբերվելով եւ դավերը ստեղծելով դարձեր երիտասարդական գազմագերություններու միջև եւ Արցախի վերաբերյալ ճշգրիտ դերակցություններ փոխանցելու, որովհետեւ ինչքան հնարավոր է միջազգային այս լայն իրազեկումը ապահովենք։ Իսկ միջազգային կետի վրա, եթե դերյակ են մերագնդիները, Տաշնակցյան երիտասարդականը կանտամակցի երեք տարբեր միջազգային ընկերվարական գազմագերություններ, ընկերվարական երիտասարդական միջազգային գազմագերությունը, որ Սոցինտերնի երիտասարդական գազմագերությունն է, ադոր միայն եվրոպական մասնակա, Young European Socialists, եւ բադանին ոլորտի մեջ սոցիալիստական, այսինքն բադանիներ պատրաստելու գործի մեջ նաև այլ գազմագերություն կա, որը կոչվի International Falcon Movement։ Չին երեք սոցիալիստական միջազգային գազմագերություններում մեջ մենք իրավանդամներ ենք։ Այդ հարթակները օգտագործելով մենք արդեն Արցախի հարցը կփանկոր այդ լսարանի առջև։ Օրինակի համար այս շաբաթվա ընթացքում մենք շատ հավանաբար 5 շաբաթի օրը գնանք հիմա գնե մեր հետևորդները, այսինքն ամրապել այդ օրը, այդ տվականը 5 շաբաթի օր պիտի գազմագերենք Արցախից զու Արցախի մարդու իրավունքներ պաշտպանի ներկայությամբ եւ մեր միջազգային կորզունգի նույն UC պաշտոնադար անձի փոխնախագահի մագարտակով եւ երիտասարդ պատգամավորներն ապիտ մասնակցին դարբեր եվրոպական երկրներում, որովհետեւ այս հարցը ինչքան հնարավոր է բարձր քաղաքական մագարտակի, այսինքն բարձրացնել իրազեկել ավելի լայն միջազգային համայնության մասնավորապես երիտասարդական խաղը։ Եվ երրորդ հիմնական ուղղությունը իմիջայլոց, ինչպես որ գտեստեք, աս վերջին օրերի ընթացքին եւ վերջին մեգամիսը, որ դարի են առաջ արդեն սկսել էր օիտա երիտասարդական ուսանողական միություններու համաշխարհային ցանցը, լծված է լայնամասշտաբ ցույցեր կազմակերպելու իրենց օջախներեն, իրենց երկիններեն,
Եվ այդ ցույցերը, այսինքն նոր են, ունին մի քանի բնույթ զորակցական հավաքներու տեսքով գտնանալ եւ նաեւ այսին ավելի գդրու ցուցական միջոցառումներ եւ ծրագրեր կազմակերպել։ Հիմնականում տիրախ ունենալու բնականաբար ադրբեջանական հիվանդությունների հետ սպանում։ Շատ լավ։ Եթե հագիրջ ամփոփել։ Շատ լավ, շատ լավ։ Այս աշխատանքային ուղղություններն են։ Նախ մեր զրույցը շարունակելու առաջ հիշեցնեմ, որ մեր հյուրն է Հոյիտա բյուրոյի երիտասարդական գրասենյակի պատասխանատու Արշակ Մեսրոբյանը։ Լավ, Արշակ, հիմա ինչ կվերաբերի հայ հեղափոխական տաշնակցության երիտասարդական ուսանողական թևերուն այս լայնածավալ աշխատանքի տաշտին, գործելատաշտին։ Բավական լավ բացատրեցիր եւ ընդգունտիներ եւ ագնտիներ հասկացան։ Հիմա անցնենք Երևանի իշխանություններուն հակաստեղծություններուն։ Այս օրերուն ինչ է նպատակը իսկապես արգելք դնել դաշնակցական երիտասարդներու դիմաց, որովհետև անոնք Հայաստան չկարեն անմտնել։ Ինչ է փուն եւ իսկական նպատակը։ Հիմա հայտարարությունները դարբերպանեն, նպատակային խնդիրները դարբերպանեն։ Հայտարարությունները գսի, որ ասենք թե Ֆրանսիայի մեջ եղած դեպքեր ունի բրև հետևանք, Ֆրանսիայեն, Հոլանդայեն եւ այլն եւ այլն արգելքներ տրվեցան ազգային անվտանգության ծառայության կողմը երիտասարդներու վերջինը նորսերունդ երիտասարդական միության Ադին Աբեդին դեմեր։ Կուգարձիկովը ճիշտ իսկական նպատակը ինչ է։ Շատ լավ, կարևոր հարցում եմ, որովհետև պետք է բավական լավ պարզապանել այս իրողությունը, որ ունենան։ Հստակ, որովհետև հակադաշնակցական արշավ կենտրոն, ոչ միայն երիտասարդ, այլ ամբողջ մեր գաղափարը։ Այո։ Մուտքի արգելման այս որոշումները, որ այս գործելավոճը, որ որտեղ գրված է իշխանության կողմը, ինքը հստակ, եթե ասելու որ լավ մեկ նպատակ ունի, իշխանությունները կնկատեն, որ ամենագարձր միջոցներով իրենց հագաստու հատվածը Լասֆյուրք կամ Հայաստան տաշնակցությունն է, տաշնակցական երիտասարդությունն է, ադի նկատելի է ամենուրեք։ Եվ ցանկացած թիմատրող տեսակի է, բայց այսպես ասած, ցանկացած թիմատրողության իրենք կփորձեն հագաստել նման բռնաճնշումներով, նման հալածանքներով կամ այսպես կոչեցյալ մուտք արգելելով եւ դարբեր այսինքն միջոցներ կան եւ լուծումներ կփորձեն, որ ընդդրել այս հարցին իշխանությունները։ Որտեղ արդյունքով, եթե նկատեք, մանավանդ վերջին շրջանին խմորումները դարբեր քաղտոջախի եւ համախմբումը Արցախի օրագարկի շուրջ, որ ինչպես որ քիչի գարաչ խոսեցինք, եւ ընդհանրապես համասկային նպատակներ, ասկային նպատակներու շուրջ համախմբումը դեղի ունենա, որ քիչ-քիչ նկատելի է այդո ադոր ցիլեր, այդ ամեն ինչին ցիլերը դարբեր ծևերով, այսինքն ես օրինակ անցնում կնկատեմ դարբեր խավերու ներկայացիչներ, դարբեր այսինքն խմբավորումներու ներկայացիչներ, որ սկսերեն դարձյալ ավելի ասկային քիզը բահբաններով ելույթներ եւ գարձիկներ մեկնաբանություններ ունեն, այսինքն այդ կոնսոլիդացումը, համախմբումը ասկային ներուժի արդեն ակներև է։ Իսկ իշխանություններու ամենաբարձունակ մտածելակերպը ասե, որ իրենց գարձիկով այս ճնշումները պանեցնելով պիտի շատ բարձ բացատրություն ունի, ուրիշ բացատրություն ես չեմ տեսնել, բայց մենք էլ ասենք ընդհակառակը, մանավանդ տաշնակցական երիտասարդության ակնարկելով, եւ ով որ տաշնակցության քաջազանոթ է, արդեն գիտե ինչքան փորձեն մեր վրա ճնշում պանեցնել, մենք այդքան ավելի գամրացնենք մեր համոզումները եւ ավելի գարձրորեն կմոտենանք մեր համոզումներու իրականացման։ Այո, լավ։ Քիչ մխոսինք Սյունիքի մեջ կայանալիք, եթե չեմ սխալիր, փետրվար ամսուն Սյունիքի մեջ կայանալիք Հոյիտա երիտասարդական համաժողովին կամ խորհրդաժողովին մասին։ Ինչ է օրագարկը, ինչու Սյունիքի մեջ կկազմակերպվի այս համաժողովը, կարծեմ հադուկ պատկան մնալունի Սյունիքի մեջ կայացնելով այս համաժողովը, ինչ ունի ստելիկ այս մասին։ Այո, համակումարը ինքը բավական կարևոր նշանակություն ունի նամանավանդ այս օրերում, որ դեղի պիտի ունենա, եւ նամանավանդ, որ ինչպես նշեցիք, Սյունիքի մեջ
ինչու մի քանի հարցություններով թե քաղաքական գիտի վրա կարևոր նշանակություն ունի եւ թե Սյունիքի մեջ ունի հիմնական խորհուրդ այդ իմաստով որ դեսեք տաշնակցության երիտասարդականը վերջերս առհասարակ տաշնակցության երիտասարդությունը ինքը սովորաբար առանց հատվածազատումի միշտ մոտեցած է հայրենիքին որպես ամբողջություն նայած հայրենիքին օներուն ցավոք սրդի ինչպես բոլորս կտեսնենք հայրենիքի կոնե երկու հատված ինքի չէ շատ համեմատաբար ավելի շատ ուշադրության գարիք ունի Սյունիքն եւ Արցախը այսօր օրերության որ ամիջական վտանգ կսպառնա իրենց այսինքն կոյադերման եւ կոյապանական այսինքն պայքարի մեջ որոշակի օրեն եւ ուղագի օրեն այնպես որ Սյունիքը ճիշտ այդ նպատակով մենք Սյունիք ընտրեցինք առաջ նշեմ որ Արցախ պիտի դեղի ունենար իսկ սպանե որոշում այդ էր որ Արցախ պիտի գումարենք բայց ցավոք սրտի շուտ շփակում աճ արկեր կամտիսան ծավ այո Սյունիք արդեն դեղափոխեցի այն շուշտ եւ Սյունիքն նույնքան կարեւոր է եւ այսօրվա մեր ռազմավարական այսինքն ուեկիցի մեջ ունի առանձնահատուկ նշանակություն եւ դերը գրավել իսկ թե համակումարի ժամանակ ինչ պիտի կննարկվի ինչ պիտի ճշտվի եթե հագիր ասեմ ազմամ բնականաբար այսօրվա այսին նյութերը չի բարք սիրցաուք սելի այնքան շատ են եւ դարապնույթ բայց եթե հագիր նախ պիտի մեր առաջիկա քարամիա ստակ քաղաքական ուղեկիցը միշակենք միասնապար եւ անոր գից աշխատանքային պատետ տարբեր բնակավարներում եւ բոլորներում ուղված եթե հագիր ժամփոփելու լամ այս է այս մանրամասնություն եթե մենք բանամ քիչ ավելյալ մանրամասնություններ ներկայացնելով արցախ սյունիք հայաստան ներքին քաղաքական իրավիճակ համահայկական համասկային նշանակության հարցեր եւ այլն եւ այլն չին հիմնական այս ժամանակաշրջանի ինչ որ մեզի դաղակ։ Լավ։ Հիմա ինչ կվերաբերի Հայաստանի հոյիտա երիտասարդական եւ ուսանողական միություններուն աշխատանքին, նպատակներուն, ծրագրերուն շատ հստակ է։ Գուզեի իմանալ քո գործիքդ այն հարցի մասին, որ կվերաբերի ոչ տաշնակցական երիտասարդության գեցվածներուն եւ ապրելավոջին եւ քաղապարներուն եւ մտածելակերպին ինչով կդարբերին այս երիտասարդները Հայաստանի մեջ գա ընդհանուր անհոգություն գա ընդհանուր այսպես մագերեսային ջաբաղած ջահճացած վիճակ որուն դիմաց ծեր աշխատանքները գուղեք եւ գտասավորեք որբեսի այս նման երիտասարդություն եւս փերեք հոյիտա տաշնակցական շարքերը երիտասարդական եւ ուսանողական որովհետեւ ազգային քիծը երթալով ավելի ուրջանա եւ իր արդյունքները դա շատ կարեւոր հարցում եմ իգ անգամ եւս նախ միայն չեմ ուզել աս հարցին անդրադառնամ Հայաստանի մեջ մեր երիտասարդն այլ առհասարակ որտեւ նույն ձևով սպյուրքի մեջ կնան կսել, որ կան բազմաթիվ երիտասարդության, այսինքն խոշոր հատվածը սպյուրքի մեջ է գա, որ տարբեր պատճառներով, որոնց մեն մի քանիսը արդեն դուք նշեցիք, հիմնականում կնան կսել անդարբերություն, անդարբերության հետևանքով կնան կսել, որ մեկուսացած են, այդ կյանտին կնան կսել որոշ հատված մը գա արդեն ընգջված անորոշ վիճակի մեջ կգտնվի այդ հատվածն ալ գա հատված գա որ մոլորված է չի գիտեր որ դերության հավատա որն է վստահելի աղբյուրը որովհետև վերջի վերջով պետք է հստակ դերություններու եւ ունելիքներու փաթեթ ունենա երիտասարդությունը որովհետեւ ինքը կգնա նա կողնորոշվի եւ արդեն քիծ մը որթեքրի այս բարակային աշկային քիծի մասին է խոսքը ասի
Sin da batjarneri darperin, batjarneri darperin. Շատ չի խորանանք այն իմաստով, նաև քաղաքական երանգներ արդեն այս ամեն ինչին խորքին մեջ, սա հոգ սրդի, այսինքն շատ շատ է։ Ոս նաև աս գործին մեջ դարձյալ ուզեմ անդրադառնալ հոյտա երաժշտության թերի մասին, որտեղ աս գործին մեջ հոյտա երաժշտությունը ունի հսկայական գործ, որ պետք է իգադարած է։ Մենք նաև ամրագրած ունենք աս մեր երիտասարդական քաղաքականության մեջ, որ պետք է գարնանք հայ երիտասարդությունը համախմբել մեր քաղաքի շուրջ, այսինքն ճիշտ աս գործ գենտատրել, որ լուսաբանենք նախ եւ առաջ երիտասարդությանը, ճշմարտության թիմաց իրենց, այսինքն էքսպոզենք ճշմարտության այսօրվա այս քաղաքական եւ դերակատարական ախտը զդենք եւ մաքուր ճշմարիտ դերակատարություն իրենց հրամցնենք։ Այսինքն մեր հիմնական դժվարին գործերը նաև աս գործի մեջ կգայանա, դժվարին գործերը մեկը, այդ կե անդին, այդ կե հետու եվ որ մեր ասյած համախմբման գործը պետք է դեղի ունենա, իրազեգում, այսինքն, մակրազդում դերակատարության իրենց հրամցնել, հետու արդեն գազմագերբել, միավորել կաղապարին շուրջ և արդեն գազմագերբական օրագարկ ձևավորել, որպեսի առաջ մեկնինք։ Նույն այս հարցերն է նաև պիտի քննե մեր համակոմար առաջիկա օրենքի ընթացքին։ Այսինքն լայն մասշտաբ աշխատանքներ կենտրոնը հսկայածավալ աշխատանքներ, բայց արդեն իսկ սկսված իմիջայլոս անակ չէ, որ նոր պիտի սկսի, ուղղակի նոր թափ պետք է դանք, որովհետև ամենօրյա այս ապադերգատության ավազանի մեջ մենք պետք է նաև թափն համապատասխանեցնենք հատուկ։ Այո։ Լավ, հիմա ինչ որ գվերապերի տաշնակցական երիտասարդներու թեմ դրված արկելքին Հայաստան մուտքի վերը կնարգեմ, ընդհանրապես կենտրոնացած են ըստ երևույթին այդ մուտքի արկելքները Եվրոպայի վրա, հատկապես Ֆրանսիայի, գիտենք, որ Ֆրանսիայի մեջ թեպ մտած է այս և այն և անոր փոխարեն, հիմա մեջտեղ գելեն Երևան, գելեն Երևանի իշխանություններուն ազգային անվտանգության ծառայության միջոցով այն բոլոր արգելքները եւ գեցվածները, որոնք կդրսեւորվին հայ հեղափոխական տաշնակցության երիտասարդության թեմ, անոնց ներգրավչությունների թեմ դրված արգելքներով։ Թուք ովևէ մեկ նախանշան կամ մտավախություն կամ այսպես զգացողություն ունի՞ք, որ գրնա այս արգելքը մագարտակ մփարցանալ եւ անցնել Հայաստանեն օրինակյալ արդյունքներու, այդպես այն երիտասարդներուն, որոնք հայրենաթարց են, այժմ Հայաստան Գաբրին, նաև ունին երկրորդ հպատակություն հայաստանյան հպատակության գողքին, այսինքն Գաբրեին դերմը երջիկացին հայկական հպատակությունը ստացան եւ վերադարձան Հայաստան կորձելու համար, գա նման մտավախություն այդ սկացումը ունի՞, թե ոչ, չգա նման բան։ Եթե շատ անգերս, պիտի ասեմ, որ այս իշխանությունները գրնանք ամեն ինչը սպասել։ Բայց այսօրվա, այսինքն ընթացքը հաշվի առնելով, սրման ընթացքը, նախ նաև արձանագրենք մեկ այլ փաստ, այսինքն ամենամոդը ցերսածին, մեկ թեպ ունինք մինչ օրս, որ առանց անունով օրինակ բերելու, բայց ասեմ, որ մենք մինչ օրս մեկ թեր արձանագրված ունենք, որ նման երկակացի գարկավիճակով Սփյուռքահայի հայաստանյան պասպորը արգրավված է ժամանակավորապես, որովհետև վրան դատական կորս կա։ Եվ այսինքն ինքը Հայաստանեն դուրս ելնելու համար պետք է հատուկ թույլտվություն, դատական որոշում պետք է դեղի ունենա, որովհետև ինքը գտնա երկրորդ դուրս ելնելու մուտքի վերաբերյալ դվյալանցի հետ կապված որևէ խոչընդոտ չի գա, բայց հայաստանյան իր քաղաքացիությունը ժամանակավորապես արգրավված է։ Այնպես որ եթե աս փաստերը հաշվի առնենք եւ այսօրվա սրման ընթացքը, արդեն դողմնա ամեն մատու եզրակացությանը։ Ես չեմ գնար իմ հավաստի պամը ասել, ուղղակի եթե պամը լալուի պիտի ենթադրեմ, որ ես միշտ կխուսափեմ ընդհատությունները, բայց որպես փաստ, որովհետև վերջին այս երկու տարվա, այսինքն
նոր ինքս է բռնած իշխումներու եւ հալածանքներու մագարտակը աչքի առնել եւ Այո։ Ամեն ինչ այսինքն սպասելի է այս իշխանությունները, որովհետեւ իրենք կգնան իրենց իշխանությունը բահբանել։ Ես հիմնական մտավախություն ունի իշխանություն բահբանել, որ գնան իրենց իրենք իրենց ծրագիրը վերջնական հանգրվանի հասցնել։ Շատ լավ։ Հիմա գուզեմ իմանալ Արցախի ճաշնակցական երիտասարդության մասին։ Ինչ կսեք։ Այսօրվա հույթը Արցախի երիտասարդական միությունը բուրն աշխատանքներում մեջ կգտնվի նույն շրջապագման պայմաններում ժամանակ։ Արցախի երիտասարդությունը լծված է, Արցախի երիտասարդական միությունը լծված է Արցախահայ երիտասարդության կովկովի բերելու աշխատանքի մեջ, որը Արցախ արդեն ինչպես կտեսնեք այդ արումով բավական այսինքն հարաճընթաց չսեմ, բայց միշտ լավ այսինքն եղած է այդ համախմբումը, որովհետև վերջ ի վերջո հարցը մեկ ընդհանուր հարթության վրա գտնվի, այդքան քաղաքական այդ դեսագետներն ու երանգները չեն խանգարել որոշակիորեն։ Հիմնական նաև կսպաղվին իրազեկման բնույթի աշխատանքներով, մեր երիտասարդական ցանցի միջոցով համապատասխան դեպքություններ փոխանցել Արցախի ներքին իրավիճակի մասին, այսինքն միշտ ներկայացնելով նորությունները շրջապագման յուրաքանչյուր օր իրավիճակ ուր հասած է, սնունդի հետ կապված, թե խորայքի հետ կապված, տարբեր խոչընդոտներ, առօրյա եւ այլն եւ այլն, կենսաղային, այսինքն ինչ քրիտիկական աստիճանի կհասնի օրեցօր Արցախի ներքին գործությունը։ Մենք փոսքով հիմնականում այդ օրագարկի մեջ լծված են, այդ աշխարհանքի մեջ լծված են։ Իրենք իրենց շապովը նաև գաջակցին հայտադի մեր աշխատանքներում, ինչպես գիտեք Արցախի մեջ գոյությունի հոյտը Արցախի հայտադի գրասենյակը, եւ իրենք իրենց այսին ներդրում ունենան հայտադի գրասենյակի աշխատանքներում մեջ։ Հիմնականում այս դրության մեջ կգտնվի հոյտը Արցախի երիտասարդական միությունը։ Շատ լավ։ Աշխարհակայական վերջին հարցումը կվերաբերի ընդհանուր գացության, ուզեմ իմանալ քու անձնական դեսագետդ լալով տուն հայ հեղափոխական ճաշնակցության բյուրոյի երիտասարդական գրասենյակի պատասխանատու, ինչ կդեսնես այն իրողություններում մեջ, որոնք կվերաբերին աշխարհակայական փախումներու, շահարգումներու, սակարգություններու, ունիս մտավախություն անձնական գարձիկի աստիճա պետք է դաս, ունիս մտավախություն, որ Արցախը գտնա զոհ երտալ այս շահարգումներուն, սակարգություններուն եւ շահերուն։ Շատ լավ հարցում, ուրեմն միտիսեմ, որ նախմատնորդին անդրադառնամ, որ ներքին գործության որը հասար կարևոր է, իրավաշտորեն պետք է մոդենանք հարցին, եւ ինչ արդյունք չեն է այսօրվա շրջապագումը բավական հոգեբանական, այսինքն իր արդյունքը ունեցած է Արցախայության վրա։ Այո։ Եվ մտավախություն կա, որ որոշակի հատված գրնալ նաեւ շրջապագումը կասեցվել են, իդ չամփան փածվել են, իդ գրնա եւ ինչին արդակախտ է։ Այդ մտավախությունը կա։ Իսկ ինչ կվերաբերվի աշխարհակայական իրադարձություններուն, փախումներուն, շահերու փախումներուն եւ այլն, եւ Արցախ արդյոք որպես գրվախնձոր զոհ պիտի երթա թե ոչ, այդ մտավախությունը միշտ տալ գա եւ գմնա։ Բայց մեր հագաստեցությունը պիտի լա, ինչպես որ այսօրվա մեր ամբողջ զրույց այդ դրամապանտի այդ անշուշտ կարմիքից, այդ ներքին քիզը մենք կդանեինք։ Մեր հագաստեցությունը պիտի լա համասկային ներուժի կենտրոնացում եւ բուտակում Արցախի շուրջ, Արցախի համար եւ Արցախի մեջ։ Այսինքն նաեւ ինչ որ չափով առաջնահերթություն պետք է տասենք մենք մեր ուժերուն ապավինելու դրամապանությունը, որովհետեւ միշտ մենք տարբեր հաշվարկներում մեջ ենք, հաշիվը գնենք
Այս ինչ քերդերություն ինչ կեցված ունի, այդ ինչ քերդերություն ինչ կեցված ունի, կամ ինչ քաղաքական աշխարհական հաշիվներում մեջ են եւ այլ, եւ Արցախին ինչպես պիտի ընդրադառնա։ Այդ հաշվարկները բնականաբար պետք է ունենան, անշուշտ պետք է ունենան, միշտ իմիդի ունենան, այս ֆունդայը պետք է ունենաս քու օրագարկը, որպես համահայկական, որպես ազգություն, այսինքն ազգային օրագարկը, ու՞ր է քո քուրս դինչը որպես սպասում, քի վրա այս հարցին։ Ոսե որ մենք ինգարջիկոս, մենք երբեմն գմոլորվինք աշխի առնելով դարբեր քերդերություններ ու դարբեր ուժերու հաշիվները ընելով, պետք է նել նորինսեմ, բայց զուգահեռաբար պետք չէ մոռնանք, որ հիմնական կարևորություն անտիսացողներն է, մենք մեր ուժերը ուդագենք, համախմբենք եւ կենտրոնացնենք։ Եղավ։ Ոսկանով գրնամ նաեւ ասել հետեւյալը, որ շրջապագում են իդ կանտրադառնան, ինչ պիտի ունի, ինչու պիտի սպորտի արդ հոյտա երդասարդությունը պիտի կենտրոնացնի իր ուժերը Արցախ, պիտի քորձուղումներու դրությունը իդ վերստին սկսենք գազմագերբական եւ մոբիլիզացիոն աշխատանքներում լծվելով Արցախի մեջ քետնի վրա։ Շատ լավ, Արշակ, մեզ հարցումներս ավարտեցի։ Եթե տուն ավելցնելիք բամ ունիս ամբողջացնելու համար գաղափարներդ եւ դեսագետներդ, հրամ է, այլապես պիտի փակեմ հարցազրույցը։ Նախ լավ գլա, որ տուն փակես վերջին խոսքով։ Շնորհակալ եմ։ Վերջին խոսք եթե ասելու լավ, պիտի ասեմ, աննկուն կամքով մենք պետք է զինված լինանք, մենք պետք է դրամատրվենք, որ այս պայքարը իսկապես երկարադեպ, որովհետև գարջաժամկետ լուծումներ ակնկալել է սխալ, ինքնախապեությամբ չսպառվենք, ամենակարևորը դա է, ինքնախապեությամբ չսպառվել եւ իրաբաշխտորեն մոդենան հարցումներ եւ ըստ այդ մեր ուժերը կնահատելով արդեն թե մարդավարական եւ թե ռազմավարական արդեն ծրագրեր մշակել, քայլեր ձեռնարկել եւ գործողություններ իրականացնել, որբեսի վերջի վերջո գարենանք մենք ապահովենք մեր հայրենիքի ազգանունը եւ անոր ամդամության պաշտպանություն։ Այո, լավ։ Շնորհակալություն քեզի հոյիտաբյուրոյի երդասարտական կրասենյակի պատասխանատու Արշակ Մեսոբյան, որ համահարցազրույցին ամբողջ ընթացքին շատ հստակորեն համատրեցիր եւ ներգրավեցիր այն բոլոր դեսագետները, գործիքները, գործունեության դաշտերը եւ գործունեության ծրագրերը, որոնք վերաբերին հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական եւ ուսանողական տևերուն։ Շնորհակալություն քեզի։ Սյունիքի համակումարեն իդ տերևս ստարցիալ դեսնվինք եւ մեզի պատմես, որ ինչ ըրիկ այդ համակումարին, կճշտենք այդ տվականնալ։ Հաջողություն քեզի եւ մենք այժմ գանցնենք մեր սովորական հաղորդումներով։